Նորվեգիայում Դնաբքի հետևանքով փակ օղում հայտնված բեռնակիր մեքենային օգնության հասած էվակուատորը գլորվել է ձորը։ Նորդլանդ շրջանում էվակուատորը փորձել է դուրս բերել լեռնային դնածածկ տեղանքում փչացած բեռնատարին, սակայն բեռնակիրը շրջվել է եւ գլորվել ներքև, հետևից տանելով մյուս մեքենային։ Զոհեր չկան, էվակուատորի վարորդը նախքան մեքենան ձորն ընկնել է, հասցրել է դուրս սատկել։